Նիկոլի թիմից ամեն ինչ սպասեք, քարերն էլ է հավաքելու տանի, ինքը մեծ երևի առաջադրանք ունի եկեղեցի փակելու, բանակը ցրելու, երկրապահը ոչնչացնելու, ինքը պիտի ոչնչացնի Հայաստանը, նոր ջանդանվի գնա, Նիկոլից ամեն ինչ սպասեք։ Ոնց պիտի մտնեք, փակել են քննիչները ու խուզարկում են եկեղեցին։ Դե ինչ պիտի գտնեն, էդ էլ թուրքահպատակ քննիչներ են։ Էդ էլ ստոր մարդիկ են, եկեղեցին, հայոց եկեղեցին, եթե մենք արտասահմանում, Հայաստանում եւ այլուր մնացել ենք ինչ որ չափի հայ, դա ի շնորհիվ եկեղեցու է։ Կալանավորվել են հոգեւորականներն ու թեմի առաջնորդը, որպես հավատացյալ ինչպես եք վերաբերում այս ձերբակալություններին։ Ինչպես նախորդ սրբազաններին, նաև Աշտարակի թեմի առաջնորդի առհասարակ եկեղեցիականի կալանավորումներին վերաբերում եմ շատ վատ։ Դա ստորություն է։ Փաշինյանի հետ եք ուղիղ կապում, այսինքն իր ուղղորդմամբ է ձեր կարծիքով։ Չէ, Ալիևն է հանձնարարում, Փաշինյանը կատարում է, ուրիշ բան չկա։